Ազատ ոչի մշամարտի Եվրոպայի կրկնակի չեմպիոն Արսեն Հարությունյանը երկրորդ անգամ նվաճեց աշխարհի առաջնության բրոնզե մեդալը։ 61 կիլոգրամ քաշայինների պայքարում Հարությունյանը բրոնզե մեդալը վիճարկեց ԱՄՆ-ի ներկայացուցիչ Սեթ Էնթոնի Գրոսի հետ եւ ոչ մի հնարավորություն չտալով մրցակցին հաղթեց ժամանակից շուտ 12-0 հաշվով։ Արսեն Հարությունյանը բրոնզե մեդալակիր էր դարձել նաեւ 2021 թվականի Նորվեգիայի մայրաքաղաք Օսլոյում տեղի ունեցած աշխարհի առաջնությունում։ Ազատ ոչի մշամարտի Հայաստանի հավաքականը ավարտեց պայքարը աշխարհի առաջնությունում բրոնզե մեդալով։ Իտալիայի առաջնության 7-րդ տուրում փոխ-չեմպիոն Ինտերը հյուրընկալվեց Ուդինեզեին և պարտություն կրեց 1-3 հաշվով։ Արդեն 5-րդ րոպեին խաղի հաշիվ բացեց Ինտերի իտալացի կիսապաշտպան Նիկոլո Բարելան, 22-րդ րոպեին սեփական դարպասը գրավեց Միլանյան թիմի սլովակ պաշտպան Միլան Շկրինյարը։ Ուդինեզեին առաջմուղեց սլովենացի պաշտպան Յակաբիոլի գոլը 85-րդ րոպեին, ավելացված ժամանակում էլ դաշտի տերերը 3-րդ գոլը խփեցին։ Հայաստանի հավաքականի նախկին կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը Ինտերի մեկնարկային կազմում էր և փոխարինվեց 31-րդ րոպեին։ Ուդինեզը 16 միավորով գլխավորեց մրցաշարային աղյուսակը, Ինտերը 12 միավորով 6-րդն է։ Իսպանիայի առաջնության 6-րդ տուրում տեղի ունեցավ Մադրիդյան դերբին Ատլետիկոյի և Ռեալի մասնակցությամբ։ 2-1 հաշվով առավելության հասան հյուրերը։ Իտալացի Կարլո Անչելոտի գլխավորած թիմի գոլերն առաջին խաղակեսում խփեցին բրազիլացի արձակվող Ռոդրիգոն և ուրուգվայցի կիսապաշտպան Ֆեդերիկո Վալվերդեն։ Արգենտինացի Դիեգո Սիմեոնեի գլխավորած թիմից հաշվի տարբերությունը վերջին րոպեներին կրճատեց իսպանացի պաշտպան Մարիո Էրմոսոն։ Ռեալը 6 հաղթանակից հետո 18 միավորով գլխավորում է մրցաշարային աղյուսակը և 2 միավոր առաջ է 3-րդ տեղում գտնվում Բարսելոնայից, Ատլետիկոն 7-րդն է 10 միավոր։ Ֆրանսիայի առաջնության 8-րդ տուրում չեմպիոն ՊՍԺ-ն հյուրընկալվեց Լիոնին։ Ֆրանսիացի Կրիստոֆ Գալտիեի գլխավորած թիմն առավելության հասավ նվազագույն հաշվով։ Արդեն 5-րդ րոպեին բրազիլացի արձակվող Նեյմարի փոխանցումից հետո աչքի ընկավ արգենտինացի արձակվող Լիոնել Մեսին։ ՊՍԺ-ն 22 միավորով գլխավորում է մրցաշարային աղյուսակը և 2 միավոր առաջ է 3-րդ տեղում գտնվող Մարսելից, Լիոնը 6-րդն է 13 միավոր։ Իտալիայի առաջնության 7-րդ տուրում չեմպիոն Միլանը ընդունեց Նապոլին և պարտություն կրեց 1-2 հաշվով։ Իտալացի Լուչանո Սպալետի գլխավորած թիմին հաղթանակ բերեցին իտալացի արձակվող Մատեո Պոլիտանոյի և արգենտինացի արձակվող Ջովանի Սիմեոնեի գոլերը։ Նապոլին 17 միավորով հավասարվեց Ատալանտային և առաջատարն է, Միլանը 5-րդն է 14 միավոր։ Իտալիայի առաջնության 7-րդ տուրում Ատալանտան Հռոմում մրցեց Ռոմայի հետ։ Պորտուգալացի Ժոզե Մորինյոյի գլխավորած թիմը պարտություն կրեց նվազագույն հաշվով։ 57-րդ րոպեին մրցավարին անպատվելու համար Մորինյոն ստացավ կարմիր քարտ։ Ատալանտան գլխավորում է մրցաշարային աղյուսակը 17 միավոր, Ռոման 6-րդն է 13 միավոր։ Իտալիայի առաջնության 7-րդ տուրում Հռոմի Լացիոն արտագնան խաղում մրցեց Կրեմոնեզեի հետ և վստահ հաղթանակ տարավ 4-0 հաշվով։ Դուբլի հեղինակ դարձավ իտալացի հարձակվող Չիրո Իմոբիլեն։ Մրցակցի դարպասը գրավեցին նաև սերբ կիսապաշտպան Սերգեյ Միլինկովիչ-Սավիչը և իսպանացի հարձակվող Պեդրո Ռոդրիգեսը։ Լացիոն 14 միավորով 5-րդն է, Կրեմոնեզեն 2 միավորով նախավերջինն է։ Սենսացիոն պարտություն կրեց Յուվենտուսի իտալացի Մասիմիլիանո Ալեգրի գլխավորած թիմը հյուրընկալվեց ուժեղագույնների լիգայի նորեկ Մոնցային, որն առավելության հասավ նվազագույն հաշվով։ 40-րդ րոպեին կոպիտ խաղի համար հեռացվեց Յուվենտուսի արգենտինացի կիսապաշտպան Անխել Դի Մարիան։ Մոնցան հաղթական գոլը խփեց 74-րդ րոպեին։ Յուվենտուսը 10 միավորով 8-րդն է, Մոնցա 18-րդ տեղում է 4 միավոր։ Անգլիայի առաջնության 8-րդ տուրում Լոնդոնի Արսենալը հյուրընկալվեց Բրենտֆորդին։ Իտալացի Միկել Արտետայի գլխավորած թիմն առավելության հասավ 3-0 հաշվով։ Արսենալին հաղթանակ բերեցին ֆրանսիացի պաշտպան Ուիլյամ Սալիբայի, բրազիլացի արձակվող Գաբրիել Ժեզուսի և պորտուգալացի կիսապաշտպան Ֆաբիո Վիեյրայի գոլերը։ Արսենալը 18 միավորով գլխավորում է մրցաշարային աղյուսակը և 1 միավորի առավելություն ունի հաջորդ 2 տեղերում գտնվող Մանչեսթեր Սիթի և Տոտենհեմի նկատմամբ։ Բրենտֆորդի 9-րդ տեղում է 9 միավոր։ Ֆուտբոլի Ռուսաստանի Պրեմիեր լիգայի առաջնության 10-րդ տուրում Կրասնոդարը հյուրընկալվեց Խիմկիին և առավելության հասավ 3-1 հաշվով։ Հանդիպման հաշիվը 7-րդ րոպեին բացեց Կրասնոդարի և Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանը։ Կրասնոդարը 20 միավորով հավասարվեց 3-րդ տեղում ընթացող ԲԿՄ-ին և 4-րդն է։